Մենք այս ամբողջ ընթացքում իրականացրել ենք քարոզարշավ հանուն մեկ բանի ստանալ բացարձակ վստահությունը վաղաշաբաթցու։ Եվ այդ մտքով եկել ենք եւ այդ մտքով ես այսօր այստեղ եմ քվեարկելու համար։ Եթե չի բացառվում, մենք հաստատ առիթներ կունենանք դա քննարկելու իրար հետ։ Քննարկել եք սցենարները, պարոն։ Չենք քննարկել, ոչ։ Չենք քննարկել, որովհետեւ եթերներով ենք նայում, մենք չգիտենք եթերներով քանի ուժ կանցնի, որ ուժերը կանցնեն։ Հետեւաբար այս պահին իմաստ չկա քննարկել մի բան, եթե այսպես ասեմ, եթե այս պահին չգիտենք հստակ ովքեր են անցնելու, իմ կարծիքով չարժի քննարկել մի բան, որը որ պետք է ենթադրյալ ինչ-որ բաներ լինի։ Պատրաստվում ենք Երևանի օրինակով պրոռուսական եւ Կիրիենկոյամերձ տեխնացուներին թույլ չտալ վաղաշաբաթում իշխանություն ձևավորել, իսկ թե ով կընտրվի այդ պատրաստակամության արդյունքում քաղաքապետ, դա դուք հետընտրական process-ների ընթացքում կարծում եմ տեսնեք։ Այսինքն միանում եք ԿՊ-ի։ Այսինքն ես գնում եմ 50+1% քվե ստանալու եւ բացարձակ մեծամասնությամբ քաղաքը կառավարելու։ Գուշակություններ այս պահին պետք չի անել, բայց մենք եւ մեր թիմը, ինչպես նախկինում էլ հայտարարել են, գնում ենք բացարձակ հաղթանակի եւ օրվա վերջում քվեարկության արդյունքները ցույց կտան, որ մենք իհարկե կունենանք հաղթանակ։ Հաջողվի միայնակ իշխանությունը վերցնել, ինչ եք անելու ում հետ կոալիցիայի կգնաք, թե Գյումրիի օրինակով նման սցենարներ չենք քննարկել, ոչ մեկի հետ նման հանդիպումներ մյուս ընդդիմադիր ուժերը չենք ունեցել, չենք քննարկել, բայց ես նախկինում էլ հայտարարել եմ, որ եթե բացարձակ հաղթանակ չլինի, բնականաբար մենք համագործակցության եզրեր կգտնենք այն ուժերի հետ, ովքեր հանդես են գալիս ընդդիմադիր դաշտից։ Մենք դիտարկում ենք ընդհանուր ընդդիմությանը մի ուժ էս պահին, այսպես ասած, այն ուժերը, որոնք որ իրականում ընդդիմադիր են, մենք նորից եմ շեշտում, չենք բացառում մեր համագործակցությունը։ Կոնսուլտացիաները ամեն դեպքում եղել են ընդդիմադիր ուժերի միջև, հա։ Մենք ընդամենը տեխնիկական հարցեր ենք միասին փոխհամաձայնացրել, բայց ընդհանուր առմամբ կլինեն ուրեմն ընտրություններից հետո կոնսուլտացիաները եւ կարծում եմ ամեն ինչ խաղաղ ճիշտ ընթանա։